Սելիերտ տարի տոներ շարունակում ենք եթերը, հիմա կզրուցենք հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանի հետ, բարեկո պարոն Մարուկյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարուկյան, այն որ մեզ չհաջողվեց դիվանագիտական ճանապարհներ, այնքան դիվանագիտական ջան գործադրել, որ այս հարցակումը չլինի, կարելի է ձախողում համարել։ Գիտեք, ամեն ինչ էլ միգուցե կարելի է համարել, որովհետև Չէ, ամեն ինչ չէ, փաստերով չստացվեց։ Չգիտեք, հիմա Միացյալ Նահանգների վերջին ԱՄՆ սենատի լսումները, ԱՄՆ սենատի լսումները, եթե դուք հետևել եք, Միացյալ Նահանգների պետքարտուղարի ղեկավարի տեղակալը ասաց, մենք չենք հանդուրժի, Միացյալ Նահանգները չի հանդուրժի, որ էթնիկ զտում լինի Լեռնային Ղարաբաղով։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության դիվանագիտությունը հասել է նրան, որ ԱՄՆ-ն նման հայտարարություն արել է։ Հիմա Միացյալ Նահանգները ինչ է անում, որտեղ զինված ուժերով էթնիկ զտում է տեղի ունենում Լեռնային Ղարաբաղում։ Լույսը նորա բացվել, այնտեղ հայտարարություններ արդեն եղել են։ Ասացին, որ Բլինքենը 24 ժամի մեջ կմտնի գործընթացի մեջ։ Այո, եթե սանկցիաներ չկիրառվեն, եթե չկանգնեցվի Ադրբեջանը, կարող ենք ասել, որ նաև այդ իրավիճակով պայմանավորված, ուրեմն արևմուտքը նույնպես որևէ բան չի անում մեծ հաշվով։ Որտեղ այն ինչ որ գիտենք, որ Ռուսաստանը չի անում, դրա մասին խոսել ենք շատ։ Բայց հիմա աշխատանքեր տարվել եւ տարվում, որ արևմուտքը միջամտի։ Հիմա ունենք Եվրոմիության շատ սուր հայտարարություններ տաբեր երկրների, միջազգային կառույցների, Միացյալ Նահանգների այս էստեղ գալուս էլ իդամ սենատորներ, կոնգրեսմեններ, բազմաթիվ հայտարարություններ կան, շատ խիստ, շատ սուր։ Շոլցը Ֆրանսիան Մակի անվտանգության խորհրդի նիստը հրավիրում հրատապ, որը տեղի ունենա, եթե չեմ սխալվում, 21-ին կեսօրից հետո, այսինքն այս մասով հայկական դիվանագիտությունը իր աշխատանքը տարել է, բայց մենք ունենք իրավիճակ, որ Ադրբեջանը չնայած այդ ամեն ինչին, իր գործողությունը իրականացնում է։ Եվ այստեղ հիմա հաջորդ հարցն է գալիս։ Լավ, այլ ինչ կարող ենք անել։ Ուրիշ գործիք հակազմ ունենք մենք, ինչ որ ուրիշ այլ գործիք ունենք, որ կարող ենք ինչ որ բան անել։ Մտնենք պատերազմի մեջ։ Բայց չենք անում։ Հիմա նայեք, այդ կոչերը կան, որ Հայաստանը պետք է միջամտի։ Իսկ կներեք, միգուցե այս 10-15 օր առաջ, որ Հայաստանի ամբողջ սահմանի երկայնքով մեկ Ադրբեջանի զինված ուժերը կենտրոնացվել են, ինչի համար։ Որ Հայաստանը հանկարծ միջամտի կամ փորձ կատարի միջամտելու։ Եվ այդ զինված ուժերը մտնեն Հայաստանի Հանրապետության տարածք եւ ասեն, քանի որ Հայաստանը հարձակվել է Ադրբեջանի վրա, եւ Հայաստանն է հարձակվել Ադրբեջանի վրա, մենք ի պատասխան հարձակվել ենք Հայաստանի Հանրապետության վրա։ Կարող է դա տեղի ունենալ, թե չի կարող տեղի ունենալ։ Հիմա կա դրա միուս փաստարկնել։ Դա մեկ է տեղի ունենալու։ Իսկ մեկ է տեղի ունենալու, երբ որ Ադրբեջանը ինքը կնախաձեռնի, թե երբ որ Հայաստանը կնախաձեռնի, երբ հա դա տեղի ունենալու։ Դա արդեն տեղի ունեցել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի շուրջ 150 քառակուսի կիլոմետր տարածք օկուպացված է, օկուպացիայի տակ է։ Եվ մենք ինչ ունենք։ Մենք ունենք միջազգային հանրության էլի ինչ որ հայտարարություններ այդ օկուպացիայից հետո պետքա դուրս գան զորքերը, մինչև այսօր այդ զորքերը դուրս չեն եկել։ Այդ ուղությամբ էլ է պետք աշխատանք տանել։ Եվ Հայաստանի լեգիտիմ իրավունքն է շարունակել պահանջել, որ ինքնիշխան տարածքը ազատվի Ադրբեջանի զինված ուժերից։ Բայց այսօրվա դրությամբ Հայաստանի ձեռքին բացի դիվանագիտական գործիքակազմը այլ գործիքներ չկան։ Մեկ էլ ասենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, միջազգային ասոցիացիաներում, եվրոպական դատարանում, չգիտեմ, տեսակ մեր միջազգային իրականակալ չէ դիմել է։ Այսինքն էսա իրավիճակը։ Պետք է ինչ ակնկալենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից պետք է շարունակել ակնկալել այն, ինչ որ ակնկալում էինք։ Այսինքն հստակ գործողություններ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումը զանգվածային մարդու իրավունքները կանգնեցնելու համար։ Կհաջողվի թե չի հաջողվի։ Կա միջազգային կոնսենսուս, օրինակ կանգնեցնելու։ Եթե լիներ միջազգային կոնսենսուս կանգնեցնելու, Ադրբեջանը այս օպերացիան չէր սկսի։ Եկեք նայev այդտեղից սկսենք, էլի։ Եվ որևէ մեկը միջազգային հանրության որևէ դերակատար, ովքեր ներգրաված են եղել խաղաղության բանակցություններում, ովքեր ներգրաված են եղել ամբողջ պրոցեսի ընթացքում, չի կարող հուսափել իր բաժին պատասխանատվությունից։ Այնինչ այսօր տեղի է ունենում, ոչ միայն Ռուսաստանի Դաշնության պատասխանատվությամբ է տեղի ունենում, բնականաբար առաջին Ռուսաստանի Դաշնության պատասխանությամբ, բայց նաև արևմտյան բոլոր մեր գործընկերները պատասխանատու են եւ այս գործընթացի փայատերերն են, եթե չկանգնեցնեն։ Որտեւ այնինչ որ տեղի է ունենում, բազմիցս մենք տեղեկացրել ենք եւ իրազեկել ենք։ Եսեր են գորեդոր կոչ է կանում, որ Ադրբեջանի հետ պետքա խոսել, բանակցել, բան Հայաստանը այո կոնստրուկտիվ է գնացել այդ բանակցություններին։ Վստահության կառուցման բոլոր քայլերը արել է Հայաստանի Հանրապետությունը։ Անհնար քայլերը արել է Հայաստանի Հանրապետությունը, որ ժամանակին աննարա թվացել։
Բայց այն ինչ որ տեղի անենում, տեղի անենում բոլորի աչքի առաջ։ Պարոն Մարոյան, Նյու Յորքում Էրդողանը հայտարարեց, որ պետք է նաև բացվի Զանգեզուրի միջանցքը, սա ինչ է նշանակում։ Գիտեք, բոլոր մեր արձագանքները, որ կան ուղված Զանգեզուրի միջանցքի հետ կապված, դրանք ուժի մեջ են։ Դա նշանակում է, որ այդ պահանջը չի վերացել, այդ պահանջը շարունակում է մնալ, եւ այդ պահանջը հիմա վերջին շրջանում շատ ավելի անկաններ բարձրացվում է Թուրքիայի կողմից։ Մինչև այս հայտարարությունը Թուրքիայի տրանսպորտի նախարարն է նման հայտարարությամբ հանդես եկել, որ պետք է Զանգեզուրի միջանցքը բացվի։ Դրանից առաջ, եթե չեմ սխալվում, հուլիս ամսին Էրդողանը հայտարարել է Թուրքիայի նախագահը, որ Զանգեզուրի միջանցքի բացմանը Իրանն է խոչընդոտում, եւ սա այդ նույն հայտարարության շարքից է, եւ մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ Զանգեզուրի միջանցքի մասին քննարկումները ընդհանրապես արհեստական մտցվել են շրջանառության մեջ, եւ այդ քննարկումները որևէ կերպ չեն կարող առաջ մղվել որպես լեգիտիմ պահանջ, որովհետեւ նման պարտավորություն Հայաստանը չի ստանձնել նոյեմբերին փաստաթղթով, եւ այդ ստանձնած պարտավորությունը ինչի մասին Էրդողանը խոսում է մակում եւ դրանից առաջ, խոսքը վերաբերում է կոմունիկացիաների բացման մասին, եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եղել կոմունիկացիաներին։ Շատ ավաս, պարոն Մարոյան, Ռուսաստանը դա ուզում, Ադրբեջանը ուզում, Թուրքիան ուզում, ինչ են հակադրելու։ Ես ասացի, Հայաստանի Հանրապետությունն էլ է ուզում, որ բոլոր կոմունիկացիաները բաց։ Չէ, Զանգեզուրի միջանցքը նրանք ուզում, նրանք կոմունիկացիա չեն ուզում։ Նայեք, Հայաստանի Հանրապետությունն է դժվել բլոկադայի պատճառով, ճիշտ է։ Վերջին 30 տարիների ընթացքում։ Մենք առաջի շահագրգիռ կողմն ենք, որ բոլոր ճանապարհները բացվեն։ Բայց երբ որ խոսքը գնում է էքստրատերիտորիալ միջանցքի մասին, բնականաբար Հայաստանի Հանրապետությունը դրան դեմ է եղել, դեմ է եւ շարունակելու է դեմ լինել։ Ինչ է հակադրելու, հակադրելու է միջազգային իրավունքը։ Հակադրելու է իր սուվերենությունը, իր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու իր ունեցած հնարավորությունն ու ռեսուրսները։ Ես հենց այդ եմ։ Ուրիշ որևէ բան չունի Հայաստանը հակադրելու։ Այսինքն, եթե հիմա պատկերացնենք, ասենք, մի վեց երկիր ուզում է հարձակվել Հայաստանի վրա, ի՞նչ է հակադրելու Հայաստանը դրա դեմ։ Ասեմ, ի՞նչ պետք է հակադրի։ Ասեմ, ձեր դիմախոսները ասում են, այ չվատացնեիք հարաբերությունները Ռուսաստանի հետ, այսքան։ Ռուսաստանը մեզ կպահեր, իսկ հիմա նա ուղակի այսօր չգիտեմ էլ ինչ ասեմ, թե կառավարության հետ ոնց է վերաբերվում էր։ Ուրեմն այդտեղ մի հատ շատ կարևոր։ Բաց այդ կոչ անում գցել, գիտեք, Մարգարիտա Սիմոնյանը եւ նրա նման կենթանակերպերը ուղակի կոչ են անում այստեղ հեղափոխություն անել։ Այդտեղ մի հատ շատ կարևոր հանգամանք կա, որը իրանք կոչ են անում, հիմա իրանք ժողովրդին են կոչ անում կոտորվել։ Հիմա այստեղ են կոչ անում։ Նայեք, ընդդիմախոսներին ուղված շատ կարևոր մի հանգամանք կա, որ որևէ մեկը չի ուզում ասել, որ Լեռնային Ղարաբաղում բնակչությունը Լեռնային Ղարաբաղից դուրս էր եկել, տարհանվել էր բնակչության մեծ մասը, հազարավոր մարդիկ, հիմա ես կոնկրետ տիվը չեմ կարող հիշել։ Երբ նոյեմբերի 9-ից առաջ։ Եվ նոյեմբերի 9-ի Երակոմ փաստաթղթի ստորագրումից հետո այդ ժողովուրդը Ռուսաստանի Դաշնության նախագահի, Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի, Ռուսաստանի Դաշնության բոլոր պաշտոնյաների հավաստիացումները ստանալով է վերադարձել։ Այդ ժողովուրդը նոյեմբերի 9-ի փաստաթղթին հավատալով է վերադարձել։ Այդ ժողովուրդը Ռուսաստանի Հանրապետության նախագահին հավատալով է վերադարձել Լեռնային Ղարաբաղ։ Հիմա իրենց հավատացած ժողովրդի վրա է հարձակվել Ադրբեջանը, որը կա նաև լեգիտիմ պաշտպանելու փաստաթուղթ այդտեղ գործող, եւ Ռուսաստանի Հանրապետությունը ըստ էության ոչ մի բան չի անում։ Կամ իմ գալուց առաջ տվյալ կա եկա, որ 7000 մարդ տարհանվել է, եւ այնտեղ ինչ որ տեսանյութ կա, որ Ռուսաստանի Հանրապետության խաղապահ ուժերը օգնում են մարդկանց տարհանել, բայց Ռուսաստանի Դաշնության դերակատարումը տարհանելը չի։ Ես ուզում եմ մի շատ կարևոր հանգամանքի մասին խոսել։ Հենց հիմա Լեռնային Ղարաբաղում ոտնահարվում է Ռուսաստանի Դաշնության նաև ներքին օրենսդրությունը։ Ռուսաստանի Դաշնությունը Երակոմ հայտարարությունը ընդունվելուց հետո ընդունել է նախագահի հրամանագիր, որտեղ հստակ նշված է, որ Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական բնակչությունը պաշտպանելու և Լեռնային Ղարաբաղում քաղաքացիական ինֆրաստրուկտուրաները պաշտպանելու և զանգվածային սպանությունները կանխարգելելու նպատակով Լեռնային Ղարաբաղը ուղարկում զինված ուժեր, որը անցել է ռատիֆիկացիայի ճանապարհով Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի կողմից։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը իր ներքին օրենսդրությամբ պարտավորություն ունի Լեռնային Ղարաբաղում պաշտպանելու քաղաքացիական ամբողջ ինֆրաստրուկտուրան, քաղաքացիական բնակչությունը և պահպանելու է Չպմանգիսն ու Լաչինի միջանցքը, ինչ որ գրված է նոյեմբերի 9-ում։ Այսինքն այս պահին դա տեղի ունենում, Ռուսաստանը դա ունի, ոչ մի բան չի անում։
Ռուսաստանի Դաշնությունը իր խաղապահուժերով ոչ թե պետք է մարդկանց տարհանի իրանց տներից, այդ գյուղերից, բերի Ստեփանակերտ, որ ես փրկեցի ես մարդկանց, այլ պետք է թույլ չտա, որ այդ մարդկանց տները, քաղաքացիական ինֆրաստրուկտուրան, այդ մարդկանց գյուղերը գրավեն Ադրբեջանի կողմից։ Այդ է Ռուսաստանի Դաշնության գործառույթը։ Նրանք չեն իմացել, բանակ ընկալ են եկել։ Ով չի իմացել։ Ռուսները։ Չէ, դե հիմա հարցում եք, ասում եք օպոզիցիան, էս ասում։ Օպոզիցիան փոխանակ, այդ փաստաթղթերը ՌԴ նախագահի հրամանագիրը։ ՌԴ նախագահի հրամանագիրն ուղարկված Դաշնային ժողով, որը վավերացվել է այնտեղ, այդ որոշումները վերցնի եւ Ռուսաստանի սպանջի գործողություն, ասում ավոր հետները վատեք, դրամատ չգիտեմ ինչա։ Չկա այդպես։ Այսինքն կներեք, Ռուսաստանի Դաշնության բարեկամնա որևէ գործող իշխանություն որոշվա՞տ է հայ ժողովրդու Հայաստանի Հանրապետությունը։ Ոչ բարեկամական հարաբերությունները պետությունների միջև են, թե լիդերների միջև։ Կարող է միջանձնային հարաբերություններ են սրանք։ Հա, բայց մեկի հետ լավ են, մեկի հետ վատ են, մեկին շատ չեն, մեկին քիչ են։ Պարոն Մարկյան, բայց եթե ռուսները մեզ մեղադրում են, որ մենք իրանք մահացու ճշնամիների հետ։ Այո։ Ուշադիր լսեք, նրանք կենաց մահու կռվի մեջ են։ Այո։ Եվ եթե նրանք մեզ մեղադրում են կենաց մահու կռվի մեջ իրենց մահացու ճշնամիների հետ համագործակցելու, նրանց կողմ անցնելու, նրանց տարածաշրջան բերելու մեջ, ապա կարող են նրանք նաև այսպես անել։ Պարոն Ղազարյան, դուք ինձ լավ ճանաչում եք, ես լիրիկական զեղումներ չեմ մեկնաբանում։ Ես իրավաբան եմ, միջազգային իրավունքի մասնագետ եմ, ես ասում եմ, Հռոմի ստատուտի վավերացում, ոչ մի լիրիկա չկա այդտեղ։ Հռոմի ստատուտի վերաբերյալ։ Արևմուտքը սանդունել է Պուտինին ձերբակալելու համար, մենք սա վավերացնում ենք։ Հռոմի ստատուտի վերաբերյալ, նայեք, Հռոմի ստատուտի վերաբերյալ, Հայաստանի Հանրապետությունը, նախ ստատուտը վավերացված չի։ Վավերացման գործընթացը սկսելուց առաջ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես առաջարկ է ներկայացրել Ռուսաստանի Դաշնությանը եւ դրանով ապացուցել, որ այն Ռուսաստանի դեմ չի կիրառվում, այն Ռուսաստանի դեմ չի։ Իրենք լավ տեղյակ են այդ առաջարկությունից, շատ լավ տեղյակ են, անգիր գիտեն։ Հետեւաբար դա հերթական շարարկվող առարկան է։ Այսինքն հարց կա Ռոմի ստատուսի վերաբերյալ, կա այդ հարցի լուծումը։ Ցանկացած հարց, որ ՌԴ-ն բարձրացրել է Հայաստանի առաջ, այդ հարցի մի քանի, եթե ոչ մի, այլ մի քանի լուծում առաջարկվել է։ Նայեք, այնպես չի, որ ասենք որևէ մեկը կոմունակիչ չի, որ Հայաստանը իր հարաբերությունները փչացնի որևէ երկրի հետ, կամ չգիտեմ, նոր ճշնամիներ ձեռք բերի։ Չկա նման օրակարգ, գույություն չունի նման բան։ Դրա մասին նաև երկու օր առաջ հայ-ամերիկյան զորավարժությունները բոլոր պատասխանները տրված են։ Ես կարող եմ ձեզ ուղարկել նյութ 11 թվականի Սերժ Սարգսյանի եւ Միացյալ Նահանգների նկարչի հանդիպման նյութ, որ ազատություն ռադիոկայանում տեղադրված է կայքում, որ հայ-ամերիկյան զորավարություններ են կազմակերպում 2011 թվականին, բայց դեռ ռուսական մամուլում դա լուսաբանում էր, որ առաջին անգամ Հայաստանը նման բան է անում, դա ռոպագանդա է, տրամադրելու, խառնելու ամենին։ Դա ինչի՞ նրանք։ Եվ դա լուսաբանվել է մեր մամուլում նաև, որ դա առաջին անգամ է չի, որ դա առաջին անգամ է չի։ Ինչու են ձեր դեմ տրամադրված։ Գիտեք, ինձ թվում է պետք է հրավիրել այստեղ Ռուսաստանի Դաշնության դեսպանին, իրենց ներկայացնեն, թող իրենք մեկնաբանեն եւ հիմնավորեն, թե ինչու են տրամադրված։ Օրինակ, ես զարմացած հետեւում եի այսօր ՌԴ անվտանգության խորհրդի նախագահի տեղակալ ՌԴ նախկին նախագահ Մեդվեդևի գրառումից, որ նայեք ինչ ճակատագիր է սպասվում Հայաստանի ղեկավարին, Հայաստանի ղեկավարի մասին էր դա։ Իրեք մենք ինչ ենք քննարկում այդ գրառումից հետո։ Գոնե այդ գրառումից հետո, կարծում եմ բոլոր մարդիկ, ովքեր դուրս էին եկել հրապարակ ինչ-որ հույզերով, պետք է գոնե այդ գրառումից հետո հասկանան ինչա կատարվում։ Դրա համար եմ ես ասում, ես խոսում եմ զուտ իրավունքի ուժով, ես խոսում եմ զուտ օրենքներով, ես խոսում եմ զուտ պարտավորություններով։ Մենք կարող ենք ինչ-որ մեկը վատ տրամադրություն ունի, մեկը տխուր առավոտ արտացե, իրեն մեկը էս արեն, մեկը այն արե, մեկը հոգնածա մի քիչ, ինչ չի հետարկվում։ Կան պարտավորություններ, մենք մեր մասով մեր պարտավորությունները կատարել ենք, միշտ ու կատարում ենք, եւ կար Ռուսաստանի պարտավորությունը Լեռնային Ղարաբաղում ստանձնած խաղաղությունը, քաղաքացիական ինֆրաստրուկտուրաները պաշտպանելը, 9 ամսվա բլոկադան թույլ չտալը։ Գիտեք, կան մարդիկ, ովքեր ասում են հակառուսականություն կա Հայաստանում, բան ասեմ, ժողովուրդ լսեք մի հատ։ Հակառուսականություն, եթե կա կամ եղել է կամ զարգանում այդ հակառուսականությունը, ինչի արդյունք այդ գործողությունների, չէ՞։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ 9 ամիս է Լաչինի միջանցքը փակ։ Ռուսաստանի Դաշնությունը ունի զինված ուժեր։ Մեկ ինձ ուզում է բացատրի, որ ատոմային գերտերությունը, որ ատոմային ռումբեր ունի ծովի տակ, երկնքում, հողի վրա, տրիադա է կոչվում, դա հիմա ասում են տրիադայից էլ ավել արդեն։ Հա, այդ երկիրը չի կարողանում իր ստանձնած Լաչինի միջանցքը բացի։
Թող բաց էր հայ ժողովուրդը կողջուներ, Լեռնային Ղարաբաղում կողջունեին, կասեին հեն ապրեն, սյո, այ իրանք են բարձվում, մեր դաշնակիցները եղել են, կան ու մնում են։ Ինչն է խանգարել իրանց բացել եւ թույլ չտալ դրա արդյունքում էթնիկ զտման սովի ընդհատողին։ Պրագան, դա արդեն Պրագայում դուք ճանաչեցիք եւ այդ մարդիկ ասում են հիմա ինչ անենք, որ Պրագայում ճանաչեն։ Գիտեք, Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրում հստակ գրված է Լեռնային Ղարաբաղ մի քանի անգամ, որը գնացել է Դաշնային ժողով եւ ռատիֆիկացիա անցել։ Հայաստանի վարչապետը չունի լիազորություններ չեղարկելու Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրերը եւ չեղարկելու Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի որոշումները։ Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի որոշումից եմ ես խոսում։ Ինչ Պրագա։ Այսինքն Պրագայի մի հատ հայտարարություն վերացնում է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի որոշումը։ Փոխում է վերաբերմունքը։ Այսինքն այդ ձորքերը գնացել են Լեռնային Ղարաբաղ դրա հիման վրա։ Դրա ուժով են գնացել ընդ, հենց հիմա այնտեղ են գտնվում, դրա հիման վրա։ Հիմա պետք է իրանք ցույց տան քաղաքացիական ինֆրաստրուկտուրա։ Դա հիմնված է նոյեմբերի 9-ի հայտարարության վրա իր հերթին, ճիշտ է։ Հասկացա։ Այ ասում են դուք Պրագայով փոխում եք իրավիճակը նոյեմբերի 9-ին։ Ինչն ենք փոխում, եթե ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը, ոչ Ռուսաստանը չեն հայտարարել, չեն հայտարարում ինչ օրս, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը այլևս իրավազոր չէ։ Չկա նման բան։ Եթե Ռուսաստանը ասի դա իրավազոր չի, պետք է զորքը վերցնի գնա այնտեղից։ Չկա նման բան։ Իրավազոր է եւ հետեւաբար մնացած բոլոր քննարկումները, պատրվակները, պարտավորությունները չկատարվում։ Միշտ շատերի մոտ հարց առաջանում, իսկ ինչու են զորքերը մնում։ Որովհետեւ կրկնում եմ, նոյեմբերի 9-ը գործում է։ Երբ որ նոյեմբերի 9-ը գործում է, հիմա այն գյուղերը, որոնք որ հարցակման տակ են, այն մարդիկ, ովքեր որ սպանվում են, բոլորի սպանության եւ հարցակման մեղքը նաեւ այդ պարտավորության չկատարողի վրա է մնացել։ Եվ մնալու է այդպես։ Եմ մնալու է այդպես։ Էս է խնդիրը։ Այսինքն դուք ասում են ինչու են այդ զորքերը, դա որտեղ այդ փաստաթուղթը գործում է։ Այդ փաստաթուղթը որևէ մեկը չի չեղարկել։ Դրա մասին է խոսքը գնում։ Շնորհակալություն, պարոն Մարուկյան։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի հյուրտալիտողներ, մեր հյուրը հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանն էր, մենք կհանդիպենք, տեսություն։